պայքարի ելած Արցախի կանչը տարածվեց աշխարհով մեկ։ Եվ նրանց, ում մեջ դեռ կենթանի էր հայոց ոգին, լսելի եղավ այդ ձայնը։ 1992 թվականի ապրիլին ամերիկահայ երկու ընկեր, Կարոկ Հակեջյանը եւ Շահե Աճեմյանը եկան Հայաստան։ Ցանկանում էին տեսնել մարտնչող Արցախը եւ ինչ որ կերպ օգտակար լինել։ Մի քանի օր հետո Ստեփանակերտում էին։ Վիճակն այդ օրերին անասելի ծանր էր։ Ավերված շենքեր, հիվանդանոցները լիքը վիրավորներ, ջրի հերթեր, քաղց։ Իսկ շրջակա բարձունքներից թշնամին խփում էր բոլոր զինատեսակներով։ Հետո բարձրացան ջանհասան քյոսալարի դիրքերը, ծանոթացան ազատամարտիկների հետ, մասնակցեցին պաշտպանական մարտերին։ Կարոն չափազանց տպավորված էր Արցախի հերոսականությամբ։ 92 թվականի որ սովետական բանակը քաշվեց Ղարաբաղից, Կարոն ու ես միասին պատրաստ հասել էինք ամեն նեղություն ու դժվարություն ժողովրդի դեսել էինք նկարահանել այդ ժամանակ, առավել լավ ճանոթացել էինք ամեն տեսակ դժվարություններին եւ գարիկներին, ժողովրդի եւ գրվողների գարիկներին, եւ այդ մեկը մեր մեջ ոգևորություն էր արտնացրել, մանավանդ Կարոյի մեջ, Ղարաբաղից վերադարձ Ամերիկա, ջամփի վրա Կարոն շատ ոգևորված, արդեն միասնաբար իր մտքերը արդայդում էր, ուզում էր օգնել ամենսևով, այսինչ նեղությունը, այսինչ դժվարությունը հաղթահարելի էր դնում, եւ ծրագիրներ էր կազմում, եւ ծրագրեց ու իրականացրեց։ 1992-ի հուլիսի վերջերին նորից Երևանում էին։ Մեծ քանակությամբ տեղորայք, սիմվորական հանդերձանք եւ սնունդ էին վերել։ Թալինցիներից եւ Երևանցիներից կազմված 15 հոգանոց խաչակիրներ ջոկատը այն հասցրեց Ստեփանակերտ։ Ջոկատը լավ զինված եւ հանդերձավորված էր։ Կարոն տղաներին հավաքել էր հատուկ ընտրությամբ։ Կարճ ժամանակում բարձր պատրաստականություն էին ձեռք բերել։ Նա գտնում էր, որ ավելի լավ է ջոկատը լինի փոքր, բայց մարտունակ ու կարկապահ, ընդունակ սրընթաց գործողությունների։ Հայրենի օջախից վռնդված մշեցիների, Հալեպում ծնված Ամերիկայում բնակվող թոռ Կարոկ Հակեջյանը պիտի լուծեր նահատակ պապերի վրեժը։ Պողոսյան, Արթուր, ես եմ։ Կխոստանաս լինել, խոստանում լինել, Արթար, Արթար, Անգեր, Անգեր, Սիվար, Սիվար, եւ Համես, եւ Համես։ Հիմնականում կատարում էին հետախուզական եւ դիվերսիոն առաջադրանքներ։ Կարճ ժամանակում ջոկատն աչքի ընկավ։ Հատկապես Հարությունագոմեր եւ Պողոսագոմեր գյուղերի ուղությամբ կատարած գործողության ժամանակ։ Հետախուզությունից վերադառնալիս թիկունքից հարվածելով խուճապի մատնեցին ազերիներին, պատճառելով կենթանի ուժի զգալի կորուստ եւ արգրավեցին մեծ քանակությամբ զենք ու զինամթերք։ Թուրքի տանկի մերը լացինք։ Մեծ ժակետը գցի։ Այ եւ երկրորդ տանգ այլանդակ։ Բախ բռնեք, դե։ Դիկ բռնեք, դիկ, չեփ վերևից։ Էսյա, շագակ։ Խաչակիրները մասնակցեցին բազմաթիվ մարտերի, կատարելով կարևոր մարտական առաջադրանքներ Մարտակերտի, Քարավաճարի, Ասկերանի, Հադրութի ու Շահումյանի ուղությամբ։ Ջոկատը յուրաշարժ, անակնկալ, սրընթաց հարվածային խումբ էր, որ առաջնորդվում էր կյանքս հայրենիքիս, հոգիս Աստծուն, պատիվս ինձ, բարոյահոգեբանական բարձր սկզբունքով։ Հրամանատարը միշտ կրկնում էր. «Շատ մեծ, բախտավոր բան է պատերազմը, եթե այն ազատության համար է»։ Եվ իր ոգևորությամբ վարակում բոլորին։ Այդ ժամանակ Ղարաբաղում բոլոր ջոկատների կամ բազմաթիվ հրամանատարների մեջից չափազանց դարբեր էր այդ առումով, որ խստաբահանջ էր, երկաթյա գամկով բահանջող էր, եւ իր օրենքները, ճոգատի օրենքները դարբերվում է բոլոր ճոգատներից, միչեւ իսկ խստակույն ծևով արգելված էր զխելն ու խմել։ Խաչագիրների ճոգատը եղել է առաջի ճոգատը Ղարաբաղում, որտեղ թեր փանակ հասկացողությունը չկար, աչ ու ցախ քայլելու սովորություն չկար, հանկիստ բադրաստ բադվի արդ չկար, երբ բանակցությունների համար դարբեր երկրներից, դարբեր ազգություններից դիվանագետներ հասնում էին Ստեփանակերտ,
հատուկ կանչում էին մեր չոգադին, որպեսի գանքնենք բատվո բահատ։ Կարո Քահքեջյանը իր անբաժան ընկերոջ Շահեի հետ զգալի ավանդ ներդրեց Արցախյան ազատամարտին։ Մարտական գործողությունների դադարի ընթացքում, մինչ մյուսները հանգստանում էին, նրանք մեծ քանակությամբ օգնություն էին հասցնում Արցախ։ 1993-ի մայիսին նորից մարտական գործողությունների կիզակետում էին։ Իսկ հունիսի վերջին պետք է մասնակցեին Մարտակերտի ազատագրմանը։ Հունիսի 25-ին Կարուն եկավ հրահանգը ձեռքին, ոգևորված, քաջալերող ձայնով տղաներին հավաքեց եւ ասաց, որ այս գիշեր պետք է անցնեն գրոհի։ Այնուհետև բոլորին տվեց հրահանգներ, ով ինչ դիրքով է լինելու, ով որտեղ է, ինչպես է զինվելու։ Գրոհի անցնելուց առաջ տղաները պարեցին, երգեցին, Կարուն պարեց իրը վերջին մարտական պարը Քոչարին եւ ասեց, տղաներ, ես չեմ մեռնել, իսկ եթե մեռնեմ, ինձ վրա լացող չլինի։ Դժբախտաբար օգնություն չհասավ, սակայն ետ վերադառնալ էլ չհաջողվեց։ Այդ մարտը հերոս ազատամարտիկի վերջին կռիվն էր։ Երազել եմ, որ հայրենիքում ապրեմ, ես իմ երազանքը եղել է։ Ինձի համար ես որվա թրությամբ Հայաստանի գուգակը ոչ մի աստեցություն չունի։ Կարող ես շատ լավ կյանք ունեցել եմ այդ ասաման, բայց այդ կարևոր չի։ Գնախնդրեմ չոր հաց ուտեմ, չուր խմեմ, բայց իմ հայրենիքում ապրեմ։ Քաջարի հայորդու գործը կիսատ չմնաց։ Այն շարունակեցին Արթուրը, Շահենը, Համոն, Շիրոն, Կարենը, Իշխանը, Սանասարը, Հենդոն, Միհրանը եւ հաղթանակի ավետիսը բերեցին Հեռաբլուրում ննջող իրենց սիրելի հրամանատարին։